Արգեն Երուստադի տող սկսենք նորից ուղիղ եթերում եւ ժամանակն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Իմ այսօրվա հյուրն է Արեգ Նազան, կրթահամալիրի ուսուցիչ, Հայաստանի Պետական Համալսարանի դասախոս Արա Աթայան։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը եւ եւս մեկ անգամ համաձայնեցիք առավոտն սկսել մեզ հետ, քանի որ անցյալ անգամ խոսեցինք ֆինական հրաշքի մասին եւ այն կրթական համակարգի մասին, որ այսօր աշխարհում առաջիններից է, եթե ոչ առաջինը։ Ես կուզեի այսօր խոսենք հայկական կրթական համակարգի մասին, այն բոլոր թերացումների եւ առավելությունների, եւ փորձենք որոշակիորեն ներկայացնելով հնարավորություններ տանք զարգացման, այսինքն ներողություն, ներկայացնենք այն ուղիները, որոնք կարող են նպաստել կրթահամակարգի զարգացմանը։ Որոնք են ըստ ձեզ ամենագլխավոր թերությունները այսօրվա կրթական համակարգի։ Ամենագլխավոր խնդիրները նրանք են, որ առաջինը չենք վստահում ուսուցչին։ Իհարկե նաև չունենք համապատասխան ուսուցչների պատրաստման։ Ունենք դրա համար պաշտորեն օբյեկտիվ պատճառներ չվստահելու։ Այդ չեմ անում ինչ անշանակում օբյեկտիվ պատճառ, ես կարող եմ ասել, որ փակ շղթայի նման կամ շրջանի նման մի բան աստացվում, որովհետև չենք վստահում ուսուցչին, քանի որ չունենք կադրեր պատրաստելու միջոց, չենք վստահում կադրեր պատրաստողներին, որովհետև նրանք են ուսուցիչներն էին, որոնք եւ այլն, այսինքն պետք է ինչ-որ տեղից սկսել։ Բոլոր դեպքերում պետք է հասկանալ, որ ուսուցիչների պատրաստման գործում մենք շեշտը պետք է դնենք ոչ թե ինչ որ այսպես մեխանիկական մի շարք օրենքների, կանոնների յուրացման վրա, այլ ուսուցչի ստեղծագործականությունը, երևակայությունը արթնացնելու վրա։ Ուսուցիչը պետք է հաճույքով աշխատի։ Եթե ուսուցիչը դառնում է զոտ կատարող, նա չի կարող լավ արդյունքների հասնել։ Իդեպ դա միայն մեր համակարգին չի վերաբերում, ընդհանրապես աշխարհում այսօր կրթահամակարգի ճգնաժամ գոյություն ունի։ Մեզ մոտ ուղղակի իր վրա եկել ոնց որ փլուզված խորթայինից մնացած այդ կատարող ուսուցչի եւ կատարող աշակերտի պատկերը եւ ժամանակակից արևմուտքում արկա խնդիրներ, դրա համար բավականին խճճված իրավիճակը առաջացել, բայց ես կարծում եմ, որ կարևորագույն կետերից մեկը, որտեղ պետք է սկսել, պետք է մի քանի այլ ընտրանքային կենտրոններ բացվեն, որտեղ ուսուցիչներ են պատրաստում։ Եվ որտեղ շեշտը դրվում է ուսուցչի ստեղծագործականության վրա, ոչ թե կատարողական։ Իսկ ցեզ արդեն ձևավորված ուսուցչին հնարավոր կլինի փոխել, որովհետև մեկ այլ բան է ձևավորել սկզբնական շրջանում, երբ մարդը դեռ նոր է մտնում սովորեցնելու աշխարը, եւ մեկ այլ բան է մեկ համակարգի միջոցով ձևավորված անհատին, ուսուցչին, արդեն որոշակի մեթոդ ունեցող մարդուն ձևափոխության ենթարկել։ Շատ բարդ է ոչ միայն ձևավորված ուսուցչին, այլ ձևավորված կրթահամակարգի ամբողջական կրթահամակարգի մասին պետք է ստեղ խոսվի։ Ես օրինակ այնքան ուշ չէի հիմա ծախսի ամբողջ կրթահամակարգը, այսինքն յուրաքանչյուր դպրոցը փոխելու վրա, որովհետեւ ուղղակի չկա ոչ կադրային, ոչ հենք չկա, ոնց ինչպես կարելի է դա անել։ Ես ավելի շուտ կանեի, այսպես ես կստեղծեի օազիսային համակարգ, հա, այսինքն կգտնեի այն դպրոցները, այն նախաձեռնությունները, միգուցե իր արամերջ նույնիսկ ոչի տեսակետից, որտեղ ինչ որ թարմ գործունեություն կա, որտեղ ինչ որ հետաքրքիր ծիլեր կան, եւ դրանց շուրջ կստեղծեի օազիսային պայմաններ բոլոր տեսակետներից, այսինքն դրանց կազատեի որոշակի ժամանակահատվածում, որոշ, ասենք, տնտեսական որոշակի դժվարություններից, հարկերից եւ այլն եւ այլն, կստեղծեի բարենպաստ իրավիճակ, ասենք, ծրագրերի իմաստով, այսինքն կտայի հնարավորություն, որ 5-7 տարի դպրոցները, այդ դպրոցները աշխատեն շատ ազատ, ստիպված չլինելով ամեն տարվա ամեն ոնց որ առարկայից ամեն քայլը համապատասխանեցնել գործող պահանջների հետ եւ այլն, այսինքն կտայի կարտ բլանշ, կարելի ասել, եւ որոշ ժամանակ հետո նորից կանդրադառնայի այդ հաստատությունների գործունեությանը։ Նրանք կարող է շատ չլինեն, նրանք կարող է լինեն 3-ը, 4-ը, կարող է լինեն 10-ը, 15-ը երկրում, բայց նրանք կբերեն պտուղ, որովհետեւ եթե ինչ-որ տեղ մենք հասնում ենք հաջողության, հետո աստիճանաբար դա տարածվում է հասարակության վրա, այդպիսի օրենք կա հասարակական զարգացման մեջ։ Սա այս առումով ես կգտնեի շատ կարևոր, այսինքն ոչ թե պայքարել եղածի դեմ, հավատացեք, որ եղածը այն աստիճանի ներսից արդեն
անհերանեկար վիճակում է, որ ինքն իրեն կփլվի, եթե լինի լավ այլ ընտրանք, բայց կփլվի այսպես ոչ ցավոտ կերպով եւ առանց պայքարելու, որովհետեւ հակառակ դեպքում մեր կրթի համակարգի վիճակը այնպեսին է, որ հենց որ կպչում ես մի բանա կամ ուսուցիչների մի բանա կամ անպայման ոտքի է կանգնում եւ ասում է, որ հայեցի մասնության դպրոց ուզում ենք քանդել, մոռանալով, որ այդ դպրոցը ժամանակին ստեղծել են Կրուպսկայի Լոնաչարսկին, կոնկրետ նպատակներ հետապնդելով, կոնկրետ մարդու տիպ դաստիարակելու նպատակով, եւ այդ տիպի մեջ ամենևին չկար հայ մարդ դաստիարակելու խնդիրը, և մոռանալով, որ այդ դպրոցից պակասել է միգուցե գաղափարախոսական մասը, բայց մեթոդական առումով թե լավ թե վատ կողմերով խորհրդային դպրոցը կա։ Իրեն ավելացել են մի քանի շատ մակերեսային նվաճումներ Ամերիկայից, որոնք մանկավարժության հետ ըստ էության քիչ կապ ունեն, բայց հիմնականում հին դպրոցն է մնացել։ Իսկ որոնք են այն առարկաները ըստ ձեզ, որոնք որ պետք է պարտադիր լինեն, որովհետև ըստ ձեզ պաստորեն ստացվում է, որ շատ է ինֆորմացիան, անպետք ինֆորմացիան, որը հետագայում կիրառության չի ենթարկվելու, հա, մեխանիզացված ընկալումը աշխարհի ավելի մեծ է, քան ցանկությամբ եւ հետաքրքրություններով։ Գիտեք, հարցը առարկաների մեջ չի, ցանկացած առարկա կարող է լինել, եւ ես կարող եմ մի քանի առարկա թվարկել, որոնք պիտի լինեն ու այսօր չկան, նաեւ նակ պիտի արվեստների կշիռը բարձրանա, ինչու ոչ նրա համար, որ ամեն մարդ պիտի նկարիչ դառնա կամ եւ այլն, կամ չգիտեմ դերասան դառնա, այլ որովհետեւ արվեստների միջոցով դաստիարակվում է մարդու ներքին աշխարհը եւ մարդը դառնում է ավելի ստեղծագործող, ավելի ինքնուրույն, ավելի ազատ ի վերջո։ Դրա համար միջոց խորհրդային դպրոցում արվեստները գրեթե բացակայում էին, հա, այդ միջև 4-րդ դասարան շատ պրիմիտիվ կերպով երկն ու նկարչությունն էին տրվում եւ վերջ, հետո ընդհանրապես հանվում էին, իսկ հատկապես հասունացումից հետո, երբ դա շատ կարեւոր է, ուղղակի նման բանի մասին ցիտաղելի էր խոսել։ Առարկաների մեջ չի հարցը, հարցը ինչպեսի մեջ է։ Այմենք դա պետք է հասկանանք, որ դպրոցը դա ոչ թե ինչ է դասավանդվում հարցի պատասխանը, այլ ինչպես է դասավանդվում։ Էքստենսիվ ճանապարհից, երբ որ մենք անընդհատ ծանրաբեռնում ենք աշակերտի հիշողությունը, տեսեք, մենք հիմա ունենք այդ շտեմարանային համակարգը, որտեղ աշակերտը պետք է հսկայական ծավալով բաներ ուղղակի հիշի։ Եվ մեզ թվում է, որ մենք գիտելիք ենք ապահովում, բայց աշակերտը այդ ընթացքում լինի դա, չգիտեմ, հայոց ու հայոց պատմություն, որևէ ուրիշ առարկա, հա, այդ ընթացքում աշակերտը սկսում է այդ առարկան ատել, ավարտում է դպրոցը եւ մի բանի մասին երազում, որ այդ մղձավանջել երբեք չկրկնվի։ Որքան էլ մարդիկ շատ գոհ են իրենց արված բաներից, բայց իրականությունը հնարավոր չի տեսնել։ Բոլոր ովքեր տանը ունեն շրջանավարտներ, գիտեն ինչ է նշանակում դա։ Ինչպես է պիտի փոխվի, շեշտը պիտի դրվի ոչ թե հիշողության, մեխանիկական հիշողության վրա, այլ եւ ինֆորմացիայի կուտակման վրա, այլ ընդունակությունների զարգացման վրա, որովհետեւ ոչ մեկին պետք չէ ինֆորմացիայով ծանրաբեռնված մարդը, որը դրա հետ չգիտի ինչ անել։ Դպրոցը պետք է բանալիներ տա, պիտի այն սերմերը տա աշակերտներին, որոնք 20-30 տարի հետո կարելի ասել կշարունակեն մարդու հետ միասին հասունանալ, աճել եւ պտուղներ բերել։ Իսկ դա մենք այսօր չենք անում եւ դա մեր ամենամեծ խնդիրներից մեկն է։ Կարծում եմ դա նաեւ հնարավորություն կտա առավել ազատ եւ անկախ անհատի ձևավորմանը, որովհետեւ այսօր նույնիսկ եթե մենք տեսնում ենք մեր իրականության մեջ կրթված մարդկանց, կրթված, այսինքն մեծ պաշար, գիտելիքների պաշար ունեցող մարդկանց, որոնք նույնիսկ չեն կարողանում կիրառել իրենց գիտելիքները, նրանք բավականին բարդութավորված են լինում։ Այսինքն մեր դպրոցը ստեղծում է նպաստավոր պայմաններ բարդութավորված մարդ ձևավորվելու համար առաջին հերթին։ Բնականաբար մարդը, երեխան, որը դուրս է գալիս, այսինքն պատանին, որը դուրս է գալիս դպրոցից, պիտի լինի կյանքի հետ կապված, յուրաքանչյուր գիտելիք եւ հմտություն պետք է կապվեն կյանքի խնդիրների հետ։ Ես նկատի չունեմ, գիտեք, այդ պրիմիտիվ պրագմատիզմը, որ ասենք մարդը կարող է հարցնել, չգիտեմ, աստղագիտությունը ինձ ինչի է պետք։ Հարցը դա չի, հարցը նաև, որ աստղագիտությունը պետք է ես անցնեմ այնպես, որ դա լինի մի որակ, որը յուրաքանչյուր մարդու ներքին աշխարհը հարստացնում է եւ ավելի շատ իրեն կապում է կյանքի հետ, բնության հետ, սոցիալական կյանքի հետ, պատմության հետ եւ այլն։
այսինքն էլի վերադառնում եմ ինչպեսի հարցին։ Եվ ես շատ հեռու եմ նրանից, որ ասեմ, որ դպրոցում պետք է սահմանափակվել միայն այսպես նեղի իմաստով կիրառվող, կյանքում կիրառվող պահանջարկ ունեցող առարկաներով։ Իսկ ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ այսօր համատարած համակարգչայնացում է նկատվում, այսինքն մեխանիզացված մոտեցում ամեն ինչին, և բացի դա նաև որքան առավելություններ է տալիս համացանցը, համակարգիչը, այդքան կարծում եմ դեպի աղետը տանող երևույթ է։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, նույն չափը չի այստեղ, շատ ավելի մեծ են վտանգները, քան առավելությունները։ Դե ես կարող եմ ասենք վկայակոչել Մեծ Բրիտանիայում կատարված ուսումնասիրությունները, որոնք վերջերս կատարված ուսումնասիրությունները, մեկ տարի առաջ կարծեմ, որոնք ցույց են տալիս, որ ընդհանուր առմամբ այն պահի հետ համեմատած, երբ համակարգիչը մտավ դպրոց, նույն տարիքի երեխաներին համեմատելով տեսնում են 3 տարվա մտավոր թերաճ, այսինքն այսօրվա ենթադրենք 8-րդ դասարանին և այն պահի համար 8-րդ դասարանին 3 տարվա տարբերություն ունեն ոչի օգուտ ժամանակակից վիճակի, հա։ Բայց այդտեղ պետք է դիտարկել, որ չթվա, հա, որ ասենք ինչ որ մարդիկ, չգիտեմ, դիցաբանական ժամանակներից են դուրս եկել ու վախենում են առաջընթացից եւ այլն։ Յուրաքանչյուր քայլ, որ մենք անում ենք դպրոցում, պետք է լինի հիմնավորված։ Փորձենք հասկանալ, որոնք են դրական կողմեր առաջին հերթին։ Հիմնականում վկայակոչում են 2 բան։ 3, ավելի շուտ, այսպես։ Առաջինը շատ ծիծաղելի է հնչում, որ երեխաների պայուսակները թեթև լինեն։ Դա իհարկե եկեք մի կողմ դնենք, դա մանկավարժական դաշտից դուրս գտնվող, ես հասկանում որ ամեն ծնողին հաճելի է թեթև բան տանել դպրոց վերել, բայց մանկավարժական դաշտից դուրս ընկնող փաստարկ է, որը կապ չունի էության հետ հարցի, եւ վերջո պայուսակը կամ ուսապարկը վատ բան չի, եւ ճիշտ կազմակերպելու դեպքում դա նույնիսկ ես կասեի լավ, որ երեխան զգում է, որ ինչ որ բան է իր հետ տանում բերում եւ ոչ թե խաղալիք։ Երկրորդ փաստարկը դա այն է, որ երեխան հնարավորություն է ունենում անմիջապես աշխարհի հետ կապվելու, օրինակ ասենք Վիկիպեդիայից, ուրիշ սայթերից լրացուցիչ տեղեկություններ ստանալու եւ այլն։ Այս փաստարկի վերաբերյալ կարող եմ ասել անկասկած, բայց պետք է տեսնել, որ տարիքից է, որ երեխան կարող է դիտակցված դրանից օգտվել, եւ որոնք են վտանգները, որոնք կապված են նրա հետ, որ երեխան կարող է օգտվել համացանցից, որովհետև համացանցում որքան շատ որակյալ ինֆորմացիա կա, 10-ապատիկ եւ 100-ապատիկ աղբ կա, ընդ որում աղբ, որը անմեղ աղբ չի, այլ որը շատ վտանգավոր աղբ է, որը այսօրվա դրությամբ Հայաստանում արգելափակելու միջոց չկա։ Դրա համար պետք է տեսնել այն տարիքը, երբ իմաստունի դա սկսել, եւ ես չեմ պատկերացնում, որ 7 կամ 10 տարեկան երեխան մտնի Վիկիպեդիա կարդալու, ճիշտ ասած։ Եվ նույնիսկ երբեմն չէ, Վիկիպեդիան այն հնարավորությունները չի տալիս ճշտ գրիթ ինֆորմացիա ստանալու համար, այդտեղ շատ մակերեսային նյութեր են տեղադրված, ուզում եմ ասել։ Եվ ոչ միայն Վիկիպեդիայում, կան հոյակապ սայթեր, չգիտեմ, ցանկացած առարկայից, ես օրինակ 8-րդ դասարանցիների հետ աշխատելուց, ասենք առաջադրանքներ եմ տալիս ցանցում որոշ բաներ փնտրելու, գտնելու եւ այլն, եւ կարծում եմ որ մեծ առավելությունը դա մեծ գրադարան է, մեծ ֆիլմադարան է, մեծ պատկերասրահ է, ի վերջո իսկապես կան բաներ, որոնք որոշակի տարիքում հիանալի է որ կարողանան անել։ Հետո գիտեք, կան, չգիտեմ, երեխա կա, որ օրիգամի է սիրում, վերցնում են տեղից, ուրեմն, այսինքն յուրաքանչյուր հետաքրքիր բանով զբաղվող երեխայի համար նույնպես կարելի է գտնել սայթեր, որոնք տալիս են շատ լավ հնարավորություններ։ Հարցը նա է, երբ է դա ստանում իմաստ, դա բացարձակ իմաստ չունի փոքր երեխաների դեպքում։ Երրորդ փաստարկը, որը սովորաբար բերվում է, որ 21-րդ դարի մարդ ենք դաստիարակում, որը պիտի պատրաստ մտնի, դա շատ ավելի լուրջ է առաջին հայացքից հնչում, բայց եկեք մեզ հարցնանք, ինչին պատրաստ լինի։ Պարզա, որ դպրոցը խնդիր չունի ծրագրավորողներ պատրաստելու, և պարզա, որ ծրագրավորող դառնալու համար մարդը պետք է տրամաբանություն զարգացնի և մաթեմատիկական մտածողություն ունենա, տրամաբանական մտածողություն ունենա, խնդիրը բացարձակ նրա մեջ չի, որ ինքը կարողանա այդ խաղալիք օգտագործել։ Իսկ եթե սովորեցնում ենք օգտվել, ապա տեսեք, ժամանակակից համակարգիչ օգտագործելու համար մեզանից կպահանջվի երևի մեկ շաբաթ կամ երկու շաբաթ,
երեխայից պահանջվում է 2-3 օր, որպեսզի սովորի ինչ կարելի է դրա հետ անել հիմնականում, մի քիչ ավելի շատ ժամանակ, որպեսզի ինքը թերապետի փայլուն մեզանից անսահման ավելի լավ։ Այն ժամանակ, երբ երեխաները ավարտելու են դպրոց, այսինքն մտնելու են սոցիալական կյանք, այս համակարգիչները, որոնք հիմա ուզում են երեխաներին տալ որպես, այսպես, քաղաքացիական բարձրագույն նվաճում, ընդհանրապես աղբանոցում կգտնվեն, հա, այդ ժամանակ հավանաբար մարդը մոտենալու է սարքին, ասելու է մի քանի բառ եւ սարքը անելու է ինչ որ ինքը ասելու, այսինքն դա դիտարկել որպես հմտություն, որը պետք է մարդուն 10 տարի հետո այս կյանքում ապրելու համար, դա նույնիսկ այսօրվա շրջանավարտին այդքան պետք չի, որովհետեւ մի տարի հետո ուրիշ արինելու։ Իսկ առավելևս, երբ որ խոսում ենք ցածր դասարանների մասին, երբ որ խոսում են, որ համակարգիչը դա շփման միջոց է, դա ընդհանրապես նշանակում է գործություն, որովհետև յուրաքանչյուրս, ով տան ունի երեխա, որը շփվում է համակարգչի միջոցով, նկատում ենք, եւ ինքներս մեր վրա նկատում ենք, ինչպես աղկատանում շփումը, երբ որ մտնում է այդ համակարգչային լեզուն եւ համակարգչային, այսպես, պարզունակ պրիմիտիվ ոչ է, ինչ ուզում եք ասեք, բայց երեխայի համար դա լինելու է խաղալիք, որ այդ պարզունակությունը պրիմիտիվացումը բերելու է դրսից դեպի ներքին աշխարհը։ Այսինքն, եթե մենք խոսում ենք առավելությունների մասին, դա փուչիկ է, պարզապես։ Իսկ եթե խոսենք թերությունների մասին, դա շատ ավելի կարևոր է, որովհետև համակարգչի օգտագործումը շատ վատ անդրադառնում երեխայի երևակայության վրա, շատ սահմանափակում է երեխայի մտածողությունը, բերելով ուղղակի այո, ոչի կամ ինչ-որ կոճակներ սեղմելու մակարդակով 2-3 տարբերակից ընտրելու, իսկ նույն թեստային մտածողության շարունակությունն է, բայց շատ ավելի վտանգավոր կերպով, վտանգավոր խորը մտնող կերպով, այնտեղից մտնում են հատկապես խաղերից, բայց ոչ միայն խաղերից, պատկերներ, կերպարներ, որոնք ախավաղում են երեխայի ներքին աշխարհը եւ երևակայության աշխարհը, առաջացնում է նյարդային հոգնածություն, ուղղակի փորձառու մանկավարժը կարող է դասարանին նայելով տեսնել, գիտեք, երեխաների դեմքի գույնից կարելի է տեսնել, ով տանը համակարգչի մոտ 1-2 ժամ նստում է, իսկ ով չի նստում։ Երեխաները, որոնք չեն նստում, միանշանակ ավելի առողջ են, ես խոսում եմ 1-2 ժամվա մասին, բայց հիշենք, որ համակարգիչը նաև գործիք է, որ առաջացնում է կախվածություն, եւ արդեն կան կլինիկաներ Ճապոնիայում, Անգլիայում, տարբեր տեղերում, Ճապոնիայում ամենավառ օրինակն է, որովհետեւ հենց միանգամից այդ մեծալիք այդ կոմպյուտերացման ընդեղ բարձրացավ, չէ, կան կլինիկաներ, որտեղ բուժում են համակարգչային կախվածությունից, եւ համարվում է, որ դա ավելի լուրջ կախվածություն է, քան թմրամոլությունը, եւ արդեն ամենտեղ կան մահացության դեպքեր երեխաների մեջ, չէ, նրանից, որ երեխաները չեն կարողացել փոկվել խաղի process-ից, եւ այլն, կան սպանություններ, որոնք կատարվում են այդ հողի վրա, դա շատ լուրջ եւ ծանր ընթացք է, եւ մի բան էլ ավելացնեմ, տեսեք, յուրաքանչյուր գործիք ունի մի շատ հետաքրքիր էֆեկտ, երբ որ ես սկսում եմ օգտագործել որևէ բան, այն ընդունակությունը, որը ես միջև այդ կիրառում եմ, որպեսզի դա անեմ, սկսում է կամաց-կամաց մարել, որովհետեւ ես արտաքինում գտնում եմ դրա փոխարինողը, կոպիտ ասած, եթե ես ասեմ, որ 21-րդ դարը հիմա մեքենայի դարը, եկեք չքայլենք, որոշ ժամանակ հետո մենք կտեսնենք, մասամբ տեսնում ենք իհարկե, բայց կտեսնենք շատ ավելի կատաստրոֆիկ կերպով, ուղղակի հաշմանդամացում հասարակության, չէ՞, մարդիկ կդադարեն քայլել, նույն բանն է այստեղ, եթե մենք ասում ենք, գիտեք, համակարգիչ կա, եկեք չգրենք ձեռքով, ենթադրենք, դա արդեն նկատելի է, որովհետև երբ պարզապես խնդրում ես որևէ մեկին մեկ նախադասություն գրել, եւ սխալները եւ տարերի մոռացությունը նկատվում, մարդիկ չեն կարողանում համբագրող ծրագիրը, իհարկե, սա գործիք է, որը փոխարինելու է բազմաթիվ գործունեություններ, որոնք մարդը ինքն էր միջև է տանում, հետևաբար այդ ընդունակությունները չեն զարգանա։ Ես կարծում եմ, բացի դա, նաև համակարգիչը հնարավորություն է տալիս մարդուն կորցնելու իր սեփական եսը, որովհետև երևակայությանը տրվելով յուրաքանչյուր մարդ հաղորդակցման միջոց, եթե ընկալում է, ընդունում է համակարգիչը, մեկ այլ կերպարով է ներկայանում, նա ներկայանում է այն կերպարով, որն այդ պահին նրան անհրաժեշտ է, եւ սեփական տեսակը բացահայտ ներկայացնելու հնարավորություն չի ունենում, եւ այս դեպքում քնածնում է իր սեփական եսը։ Հասուն մարդու պարագայում դա այդքան վտանգավոր չի, որովհետեւ ի վերջո ինքն է իր առջև պատասխան տալու, իրեն պետք է հանդես գալ սեփական եսից, թե ինչ որ դիմակ ստեղծել, թե ինչ որ այսպես դեր խաղալ, բայց երեխայի դեպքում միանշանակ դա այդպես է, եւ դա շատ վտանգավոր է, հասկանում եմ, որ կա տնտեսական
հետաքրքրվածություն, մեծ պատվեր եւ այլն, բայց միգուցե մտածենք որ ուրիշ ու որևէ ուրիշ սոցիալական խմբի վրա այդ պատվերը ուղղելու մասին, չգիտեմ, ուսանողների վրա, պետական համակարգի աշխատողների վրա, ասած գյուխորութներից եւ այլն, միգուցե հնարավոր է նույն քանակները ապահովել եւ երեխաների վրա այդ էքսպերիմենտը չդնենք։ Ես ձեզ հետ համաձայն եմ եւ հուսամ, որ ձեր խոսքը օգնեց եւ մի փոքր ավելի զգուշավոր դարձրեց այսօր ծնողներին հնարավորություն տալով, որովհետեւ երբեմն աշխատանքի մեջ լինելով ծնողի համար համակարգիչը այն միջոցն է, որը հնարավորություն է տալիս երեխային զբաղմունք ապահովելու եւ բազմաթիվ հոգսերից երեխայի հետ կապված այդ պահին կտրվելու, բայց այսպիսի զրույցները կարծում եմ հնարավորություն կտան ավելի խորքային կերպով մոտենալու այս խնդրին, որովհետեւ իսկապես խնդիր է, եւ առավել զգուշավոր լինելու, որովհետեւ մենք կարող ենք այսպես եւ առողջական խնդիրներ ունենանք, նշեց նույնիսկ մահացության դեպքեր են լինում, եւ բացի դա նաեւ կորցնենք մի ամբողջ սերունդ։ Ես շատ շնորհակալ եմ եւ հուսամ, որ մեր հանդիպումները շարունակական կլինեն դեռևս։Վերադարձանք Սերիա Ռուստատողներ, շարունակվում է մեր ծրագիրը, նորից բոլորին բարի լույս, շաբաթ առավոտյան միասին ենք, սա կենտրոն հեռուստաընկերությունն է եւ սկսենք նորից առավոտյան ծրագիրը։ Բարի լույս, եւս մեկ անգամ մենք այս պահին արդեն կարող ենք ողջունել նաեւ Արտավազդին։ Բարև Արտավազդ։ Բարի լույս։ Լավ ես։ Լավ։ Բարի լույս, Ժակ։ Բարի լույս, բարեկամներ, բոլորին բարի լույս։ Լավ տրամադրություն եմ մաղթում, առողջություն եմ մաղթում բոլոր նրանց, ովքեր հիվանդ են։ Ովքեր հիվանդ չեն, մի հիվանդացեք։ Ձայնդ մի տեսակ է, կարծես թե սեփական փորձից ելնելով։ Այո, սեփական փորձից եմ դասում։ Հա, բա ինչպես ես սնունդ պատրաստում առանց դիմակի։ Դիմակ ներսից է։ Լավ, կամ դիզինֆեկցիա է արել նորից։ Բայց իհարկե, այս է դեր դիմակը։ Հասկացանք։ Ինչ ես պատրաստելու ես համար։ Կպատրաստենք աղցան սնկով, լոլիկով եւ ինչու մի հետաքրքիր սոուս էլ մածունով կպատրաստենք այդ աղցանի համար։ Դե, անցիր գործի, ես քաղցած եմ ճիշտ։ Ձիթապտուղ էլ կա այնտեղ կանաչ, սունկը կա, ձիթապտուղը կա, ուրիշ ինչ է պետք։ Լավ, տրամադրության համար լոլիկ է պետք, վերջ, մնացածը կա։ Կարտոֆիլ է պետք։ Կարտոֆիլ դե այդքան պարտադիր չէ։ Լավ, լավ։ Իսկ դու չես ասի շաքարիշ կան ավելացնեմ քո սուրճին։ Եթե դժվար չէ 1.5 գդալ։ 1.5 գդալ։ Տեսնում եք, ընկերներ, սուրճել եմ պատրաստում։ Բայց այսօր ինչու մի տեսակ ակտիվություն չեմ նկատում, գիտես, մի տեսակ երկուսը դել էսպես հանգած հրաբուխի եք նման այսօր։ Շաբաթ օրը, շաբաթվա վերջն է։ Ինձ էլ չի ոգևորում։ Ոգևոր եք ինձ, խնդրում եմ։ Չէ, իրականում Արտավազդը հիմնականում նույն տարբերակի մեջ է դնում։ Ես էս պահի մի փոքր շու, իմ ուշադրությունը ուրիշ տեղ շեղեցի։ Դրա համար թված, որ մենք այսպես ու դու ել ընկար հոսանքի տակ։ Մտկերով եք ընկած, պատկերացնու եք այդպես լիներ առավոտյան եթերը, ամեն մեկս մեր մտկերով, մեկը ինտերնետում է, մեկը թերթ է կարդում ու ձայն չկա։ Ռեալիթի շոու է։ Ուղակի նկարանում են, թե ինչ է կատարվում այստեղ։ Ուկրաինայի Գերագույն Ռադան 2004 թվականի սահմանադրությանը վերադառնալու մասին օրենք է ընդունել, ինչպես հայտնում է Ինտերֆաքսը, անպատասխան օրենքի ընդունման համար կողմ է քվեարկել 386 պատգամավոր։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել էր, Բատկիվ Չինա խմբակցության առաջնորդ Արսենի Յացենյուկը, այս օրենքի ընդունումը նախատեսում է Ուկրաինայում քաղաքական ճգնաժամի կարգավորման ուղղված համաձայնագրով, որն ուրբաթ ավելի վաղ ստորագրել էին նախագահ Յանուկովիչը եւ երեք ընդդիմադիր կուսակցությունների առաջնորդներ՝ Վիկտալի Կլիչկոն, Արսենի Յացենյուկը եւ Օլեգ Տյագինբոկը, Լեհաստանի, Գերմանիայի եւ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարների աջակցությամբ։ Փաստաթղթի համաձայն 48 ժամվա ընթացքում պետք է հատուկ օրենք ընդունվի եւ ստորագրվի, որը թույլ կտա վերականգնել 2004 թվականի սահմանադրությունը, մինչ այդ թվականը ընդունված փոփոխություններով հաղորդվում է, որ նախագահական ընտրությունները կանցկացվեն Ուկրաինայի նոր սահմանադրության ընդունումից անմիջապես հետո, մինչև 2014 թվականի դեկտեմբերը։ Ուզանք, որ սա առաջին նշաններն են, որ կկարգավորվի իրավիճակը, ամենայն դեպս խաղաղ ընթացքի մեջ կգնա եւ մի քանի տասնյակ մարդկանց զոհեր արդեն եղել են եւ այս այսպես քաղաքացիական պատերազմը կդադարի, բարեկամներ։ Երևի ամեն դեպքում քաղաքացիական պատերազմը ավելի սարսափելի երևույթ է, քան
ցանկացած այլ պատերազմ չէ, որովհետև այնտեղ կոնե գիտես, որ թշնամուտ հետ ես կրվում եւ այդպես է ստացվել որոշակի քո երկրի, քո ժողովրդի, քո սերունդների շահերի համար նույնիսկ ստիպված ես հա սպանել թշնամուտ, բայց քաղաքացիական պատերազմը դա մի սարսափելի բան է, երբ դու ձեռք ես բարձրացնում քո հայրենակցի, քո արյունակցի, քո հարազատի վրա, մի խոսքով ուղղակի այսպես մարդկային խաղաղություն աշխարհին տեսանկյունից, խաղաղություն Ուկրաինային, այսպես խաղաղություն ամենեցուն, այո, մարդանքներ, եւ անցնենք առաջ օրվա մի քանի հետաքրքիր նորություններ, եթե հիշում եք երեք մի քանի լուր կար, որը թողեցինք, չէ, այսօրվա համար, դրանք են, թե նոր լուրեր ունենք նաեւ, նոր են բոլորը, այնուամենայնիվ թարմացվել են նորությունները, միայն նրա համար, որ ես երեք չզբաղվեցի դրանով, բայց ախր մենք շատերը զբաղվեցինք, չանցավ, խնդրեմ, ընթերցիր այսօրվա լուրերը, ինչ դաթար է, մեղվեցի. Շրիլանկայում կկառուցեն ամենախոշոր ուղահայաց այգին։ Շրիլանկայի վարչական մայրաքաղաք Շրի Ջայավարթենպուրա Կոտեյում 2016 թվականին կհայտնվի աշխարհում ամենախոշոր ուղահայաց այգին, որի դերում հանդես կգա Clear Point Residences բնակարանային համալիրը, գրում է Վեստին։ Օհո, լավն է։ Շենքը կհամապատասխանեցվի բոլոր էկոլոգիական պահանջներին, էլեկտրաէներգիայի համար պատասխանատու կլինեն արևային մարտկոցները, ջրի համար կեղտաջրերի վերամշակման համակարգը, իսկ մաքուրոթը կապահովեն անվերջանալի այգիները և անմիջապես պատերի վրա աճող թմբերը։ Շինարարությունը սկսվել է 2013-ին և կավարտվի 2 տարի անց, դեռևս հայտնի է, որ շենքը կունենա 46 հարկ և 1986 մետր բարձրություն, սակայն ավարտի պահին բարձրությունը կարող է ավելանալ։ Համաձայն նախագծի շենքում կլինի 164 բնակարան, որոնցից յուրաքանչյուրը կունենա 213 քառակուսի մետր տարածք։ Մեր նախագծի հիմնական նպատակը բնակ տարածք կառուցելն է, որտեղ մարդիկ կարողանան ոչ միայն զուլվել շրջակա միջավայրին, այլև նպաստել դրա պահպանմանը, ասել է գլխավոր ճարտարապետ Միլորոյ Պերերան։ Շատ գերեզիկ է։ Այսպես լուծումներ մարդիկ, որքան նկատում եմ, որ հեռանում են բնությունից և իրենց շուրջը վերացնում են ծառները ու բոլոր բուսական աշխարհի ներկայացուցիչներին, հիմա սկսել է հակառակ ընթացքը, ստեղծել արհեստականորեն այդպիսի կառույցներ, որտեղ կանաչը ու բնությունը ավելի շատ առկա կլինի։ Ֆուտբոլային աշխարհին կարճ անդրադարձ, նախ Մերիխ Մխիթարյանը այսօր խաղալու է, որովհետև Դորտմունդը խաղալու Համբուրգի հետ հերթական հանդիպումը, հաջողություն մեր ֆուտբոլիստին, մաղթենք, իսկ հանրահայտ ֆուտբոլիստ Իսկոն հայտնվել է Գրանդ ակումբների ուշադրության կենտրոնում։ Մադրիդի Ռեալի կիսապաշտպան Իսկոն առաջիկա ամառային տրանսֆերային պատուհանի ժամանակ կարող է հեռանալ ակումբից։ Ֆուտբոլ Իսպանիան հղումանելով Մարկա Պարբերականին հաղորդում է, որ իսպանացու ծառայություններով հետաքրքրված են անգլիական Մանչեսթեր Սիթին և իտալական Միլանը։ Չնայած մրցաշրջանի լավ մեկնարկին, Իսկոն կորցրել է տեղը թիմի հիմնական կազմում, բացի այդ փայլուն են ելույթ ունենում Գարեթ Բելը և Անխել Դե Մարիան։ Մանչեսթեր Սիթի գլխավոր մարզիչ Մանուել Պելեգրինին, ով Իսկոյի հետ աշխատել է Մալագայում, ցանկանում է ամռանը նրան հրավիրել Անգլիա։ Լա Լիգայի և Չեմպիոնների Լիգայի ընթացիկ մրցաշրջանում 21-ամյա ֆուտբոլիստը անցկացրել է 23 հանդիպում, դառնալով 8 գոլի և 5 գոլային փոխանցման հեղինակ։ Բավականին լավ ֆուտբոլիստ, արդեն իսկ հանդես է գալիս Գրանդ ակումբում, բայց քանի որ չունի իր հիմնական տեղը, ինձ թվում է ստիպված կլինի քննարկել բոլոր առաջարկները, որոնք արվեն այլ ակումբների կողմից ևս։ Ֆուտբոլից անցում կատարենք շոու բիզնեսին, ինչպես են աստղերն Օսկարի համար զգեստներ ընտրում, այս ամենք սիրում ենք, չէ՞, հետևել։ Ամերիկյան Օսկար հեղինակավոր կինոմրցանակաբաշխությունն ամենագլխավորն է ոչ միայն մշակութային առումով, այլև նորաձևության աշխարհի համար։ Իրենց հանդերձներով աստղերն ու միջոցառման հյուրերը գովազդում են տարբեր բրենդներ։ Աշխարհահռչակ ու սկսնակ նորաձևության տներն ավելի լավ գովազդ չեն կարող մտածել, քան այն, որ հայտնի դերասանուհիները միջոցառմանը, որին հետևում են միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում, կհայտնվեն կարմիր գորգի վրա իրենց դիզայներական հանդերձներով։ Իդեպ, այս գեստների համար դերասանուհիները որևէ գումար չեն վճարում, այլ կերպ ասած, նրանք 1 օրով առանց գումարի վարձակալում են դրանք։ Այդուհանդերձ, նորաձևության տների ու աստղերի համագործակցությունն Օսկարի նախաշեմին բավականին բարդ ու նրբություններով հագեցած գործընթաց է։ Դերասանուհիները նորաձևության տներից հիմնականում ցանկանում են էքսկլյուզիվ զգեստներ, եթե մեկն արդեն ընտրել է, ապա մյուսները այլևս չեն կարող նույն բրենդից այլ զգեստ ստանալ, անգամ եթե գործի դնեն արցունքները։ Ահա այսպես, դե բայց դա տրամաբանական է, դա լավ է։ Մենք տեսնում ենք հիմա բազմաթիվ նմուշներ, հա, Օսկարի ներկայացած։ Սա մեր Օսկարն է։
Եվ սա մեր կոսկարն է։ Իդեպ արդեն ամբողջ աշխարհը լարվածությամբ է սպասվում, բան չմնաց Օսկարի մրցանակաբաշխությանը, հայտնի իրադարձություններից, որոնք ելի շատերի ուշադրության կենտրոնում են լինելու, Եվրատեսիլն է շարունակում մնալ այդպիսին բարեկամներ։ Այս տարի Արամեն Պետրին է ներկայացնում Հայաստանը, բոլորը սրա մասին տեղյակ են 3 համացանցում, տարածվեց ինֆորմացիա, որ վերջ արդեն մենք ընտրել ենք այն երկը, որով ներկայացվելու է Հայաստանը Եվրատեսիլ մրցույթին։ 70-ի սահմանում երկեր են ներկայացվել ինչպես միշտ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող երկահանների կողմից։ Ընտրությունը կատարվել է մի երկի հետ, մի երկի ուղղությամբ, որի հեղինակին դեռ չեն նշում, երկի վերնագիրը չեն նշում, բայց առաջիկա օրերին Տեսահոլովակի հետ արդեն համատեղ բոլոր նյութերը եւ պարզաբանումները կտրվեն։ Հաջողություն մաղթենք Արամեն Պետրին, Արամը պարզապես հայտարել է, որ շատ սիրում է այդ երկը եւ հուսով է, որ այն կլինի հաղթական երկը Եվրատեսիլում։ Հա, սպասենք, տեսնենք, ամեն ինչ կախված է երկից, երաժշտին կամ երկչին ներկայացնողին հետևում ենք, բնավ չենք կասկածում, որ նա հիանալի ելույթ կունենա, բայց այ երկից շատ բան է կախված, որովհետև չմոռանանք, որ դա երկի մրցույթ է, ու այստեղ հաղթում է այն երկը, որը որ ծամունի պես կպչուն է, որ անմիջապես մտնում է ձեր ուղեղը եւ ձեզ գիշեր ցերեկ հանգիստ չի տալիս, կամ էլ չափազանց որակյալ ստեղծագործություն պիտի լինի։ Մի խոսքով լավ թողնենք, խոսենք հայտի զույգերի մասին, որոնք միանման են հակնվում։ Միանման հակնված զույգը հետաքրքրություն է առաջացնում շրջապատում, սակայն երբ նրանք բացի յուրահատուկ հակնված լինելուց նաև հայտնի են, ապա մարդկանց հետաքրքրությունը զույգի հանդեպ էլ ավելի է մեծանում։ Թիվ 1 լուսանկարավորի մասին շատ շատ են խոսել, Անջելինա Ջոլի։ Թիվ 1 զույգը եւ Անջելինայի այս հագուստը, տղամարդու, հա, հագուստի մոտ հագուստը մեծ իրարանցում է։ Աստվածի վառ օրինակն են հարահայտ Անջելինա Ջոլին ու Բրեդ Փիթը, ովքեր վերջերս Լոնդոնում կայացած միջոցառմանը ներկայացել են գրեթե միանման կոստյումներով։ Սակայն տղամարդկային հանդերձանքն ամենևին էլ չի փչացրել գեղեցկուհի Ջոլի տեսքը, այլ ավելի ընդգծելով նրա գրավչությունը։ Բրիտանական The Telegraph բարբերական նշագրավ ֆոտոշարքով ներկայացել է արևմտյան շոու բիզնեսի վառ զույգերի, ովքեր տարբեր առիթներով տեսախցիկների առջև ներկայացել են միանման հագնված։ Քիչ առաջ Ֆարայել Ուիլյամսը տեսա։ Դե լավ, ես եւս սպիտակ հագնվելը դա նշանակում է միանման հագնում։ Սրանք այդքան էլ միանման չեն, եթե նույն բաճկոնն է։ Սա Justin Timberlake-ը Britney Spears-ը շատ երիտասարդ տարիքում ջինսե հագուստները տեսնում ես, ժամանակին ինչ նորաձև էին։ Բրեդ Պիտը իր նախորդ կնոջ հետ, Գվինեթ Փելտրոուի հետ։ Ինչ է, Գվինեթ Փելտրոուի հետ ամուսնացած է եղել։ Երկար տարիներ միասին էին։ Չկա այդպիսի բան։ Կա այդպիսի բան։ Չկա այդպիսի։ Կա այդպիսի բան։ Ջենիֆեր Անիստոնի հետ։ Ջենիֆեր Անիստոնից առաջ եղել է Գվինեթ Փելտրոուն։ Չես ասում։ Ի՞նչքան չեն սազում իրար։ Յոկո Օնոն եւ Ջոն Լենոնը։ Սա անգույն նկար է, գուցե վարդագույն է հակել մեկը մյուսը երկնագույն։ Մենք չենք կարող ասել։ Դերին։ Պինկը իր ամուսնու հետ, դա այստեղ էլի Կլիչկոն է, եթե չեմ սխալվում, հա՞։ Փոքրամարմինի աղջիկը։ Իր ընկերու է։ Այ սա միանման է, այսա հետաքրքիր։ Ստեթեմը իր ընկերու հետ ֆանտաստիկ գեղեցիկ աղջիկ է։ Եվ Քիմ Քարդաշյանը ու Քենու Վեսթը շատ տես, սպիտակը սևի հետ, սպիտակը սևի հետ, բռնացրել են Քենին սպիտակ հագուստով սև դեմքով, Քարդաշյանը հակառակը։ Ես ուժակնել ենք մեկ-մեկ միանման հագուստ։ Այո, եւ դա նկատում են բոլորը։ Հետևեք։ Ճապոնիայի գրադարանների ասոցիացիայի ներկայացուցիչները հայտնել են, որ մայրաքաղաք Տոկիոյի տարբեր գրադարաններում ծագումով հրեա Աննա Ֆրանկի հանրահայտ երիտասարդ աղջկա օրագիրը գրքի 250 օրինակ դեռևս անհայտ պատճառներով պատրվել են։ Մարդիկ մտնում են գրադարան ու այդ գիրքը վերցնում ու պատրում։ Ինչպես նշում է Japan Daily Post ասոցիացիայի խոսնակ, Սայեկո Նիշիմուրան ասել է, որ Հոլոկոստի մասին գրքի էջերի զանգվածային պատրումն արդեն շարունակվում է 2 ամիս, եւ ակնհայտ է, որ ընթերցողները դա միտումնավոր են անում։ Նա նաեւ հավելել է, որ գործով այժմ զբաղվում է ոստիկանությունը, որի կարծիքով սա կոնկրետ ինչ-որ խմբի ձեռքի գործ է։ Ֆրանկի գիրքը մեծ տարածում ունի Ճապոնիայում եւ անգամ ներառված է դպրոցների ուսումնական ծրագրում։ Աննա Ֆրանկի հուշերի հիման վրա գրած ստեղծագործությունը համարվում է երկրորդ աշխարհամարտի վերաբերյալ ամենահայտնի ստեղծագործություններից մեկը, որում նա նկարագրել է, թե ինչպես է իր ընտանիքի հետ 2 տարի շարունակ թաքնվել նացիստներից մեկը։
ավելի շուտ երկիր ընտանիքի հետ միասին թաքնվել է նացիստներից, հա։ Վերջի վերջո նացիստները նրանց բռնել են ու տեղափոխել համակենտրոնացման ճամբար, որտեղ աղջիկը մահացել է տիֆից։ Մի խոսքով, ինչ որ շարժում է սկսել եւ այս գիրքը, որը տարիներ շարունակ պոպուլյար է Ճապոնիայում, հիմա մասսայաբար ոչնչացնում են տարբեր գրադարաններում։ Շատ հետաքրքիր է։ Ես փորձեմ ավելի թեթև բաների մասին ձեզ պատմել։ Տեխասյան քարանձավից ամեն երեկո 20 միլիոն սև չղջիկ է դուրս թռչում։ Պատկերացնում եք 20 միլիոն։ Հայաստանի Հանրապետության տարածքում հազիվ 2 միլիոն մարդ է ապրում, իսկ այնտեղ 20 միլիոն չղջիկ ամեն երեկո։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Տեխաս նահանգում կա մի ուշագրավ քարանձավ, որը դրսից կիսաբաց բերան է հիշեցնում, ահա տես ինչ հետաքրքիր է։ Ցերեկվա ժամերին այս բավականին բարեհամբույր տեսք ունի, սակայն երեկոյին մոտ բերանից անսպասելիորեն դուրս են թռչում միլիոնավոր սև չղջիկներ։ Ինչպես նշում է viralnova.com կայքը, այս տեսարանը կարող է հիշեցնել որևէ սարսափ ֆիլմից տեսարան։ Ենթադրվում է, որ ամռան ամիսներին այս քարանձավում բնակվում է 20 միլիոնից ավելի չղջիկ, որոնք ամեն երեկո բարձրանում են երկինք որսանելու։ Բնապահպաններն արգելում են հետաքրքրասեր մարդկանց մտնել քարանձավ, որպեսզի վերջիններս չխանգարեն չղջիկներին։ Ահա այսպիսի չղջիկների մեծ բազմություն սարսափելի են գներ նրանց մեջ, չէ՞, ու հայտնվել կենտրոնում այս 20 միլիոնի։ Մենք որ փոքր էինք, մեզ չղջիկներով վախեցնում էին երեկոյան, մայրամուտից սկսած չղջիկները սկսում էին դուրս գալ ու այսպես պատտվել, ու մեզ այդ ժամանակ ասում էին դուրս մի եկեք, որովհետև չղջիկը կխճճվի, կմտնի մազերի մեջ ու կխճճվի, հետո չենք կարողանա հանել։ Դրանպես շատ միստիկ բաներ էին կապում։ Չհասկացա, միշտ հիմա չգիտեմ, բայց ճիշտ է, չէ՞։ Ես միշտ հիմա չգիտեմ, որն է անհարմար կլինի այդպես ասել, փոքր ժամանակ ասում էին չղջիկի արյունը գսում ես ապակու վրա։ Անտեսանելի է սա։ Չէ, մերկ ես տեսնում մարդկանց։ Այդպիսի հնարավորություն կա։ Այդպես էլ իհարկե չենք փորձել այ արտավազն էլ։ Որտեվ չղջիկի արյուն չենք։ Ակտիվ մանկություն է ունեցել, արտավազ լսել էր, չէ՞, նման բան։ Լսել է, իհարկե լսել է։ Իսկ դուք փորձել եք նման մի բան, թե՞ չի հաջողվում։ Չկարողացանք չղջիկ բռնենք։ Այ այդ խնդիրը։ Բայց ասա հնարավոր չէ բռնել։ Ինչքան եմ ես փորձել, ճիշտ է, վախենում էի, որ մազերիս մեջ կխճճվի, տեղից երկու հատիկ մազ ունեմ, բայց որ խճճվեր, պիտի ինձ քաչալացնեին, այսպես ասած, որ չղջիկին դուրս անեին, դրանից էի վախենում։ Պարոնակ, ես զզվելի կենթաններ եմ։ Փորձել եմ, չեմ կարողացել բռնել։ Կրծողները ի՞նչ են համարվում, հետաքրքիր է դրանք։ Թռչունների ու կրծողների խառնում։ Այդ պարիշ Սևակի ասած է լավ էլ, դու հեքիաթում հրաշք աղջիկ, սակայն կյանքում ինչ որ չղջիկ, որ ոչ թռչուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս աղմուկը։ Արտավազ, դու ես ասել, ինչ ես պատրաստել։ Ես համալյա թե վերջացրել եմ ժամը։ Բայց դեռ մենք շարունակում ենք, ամեն ինչ նորմալ ըստ քո պլանավորացի եղավ։ Իհարկե, իհարկե։ Արտաշ դու ինքերի ունեմ, մանկուց սիրում էր մարդկանց խոսեցնել, որոնք գրիպոզ ձայն ունեին, որովհետև դա նրանց շատ էր դուր գալիս, չգիտեմ, մա մեծացել է դուր գալիս, թե չէ պետք է հարցնեմ։ Դարպես ասում եմ, որոշ դեպքերում գրիպոզը ավելի գրավիչ է դառնում։ Այո, շատ գրավիչ։ Կին լիներ տղամարդ, ու նա սիրում էր ժամերով լսել, երբ որ գրիպոզ ձայնով խոսում էր, ինչ որ մեկը։ Շտորնակ ընկերներս ունեցել դու քո կյանքում։ Հիմա էլ ունեմ։ Եվ ես հենց հիմա հասկացա, թե ինչու։ Արտավազ դիզայնը ինչ-որ հաճելի է դարձել այս։ Արտավազ, մի փոքր բան խոսիր Լուսինեի համար, ասում եմ։ Խոսիր ինձ հետ, Արտավազ։ Խոսիր Լուսինեի հետ։ Խոսեմ քեզ հետ։ Այդպես։ Չէ, մի քիչ երկար խոսիր ինձ հետ, Արտավազ։ Հարցեր դուր Լուսինե ջան։ Հարցեր դուր։ Բայց դու այն մարդկանցից ես, որ ես կարող եմ մի կարճ հարց տալ ու դու շատ երկար խոսես։ Այ երեք մի նամակ ընթերցեցի, վաղուց մոռացված չէի նկատել, որ այդպեսի նամակ էր եկել, մի հեռուստադիտող հարցնում ասում է. դուք հյուր էիք կանչել ու չթողեցիք, որ այդ կինը մի բան խոսի, ամբողջ ընթացքում դուք խոսեցիք, այդ կինը չխոսեց, բայց ինչու էիք հյուր կանչել։ Շատ բնական հարց։ Չէ, հիմա ես ինչպես բացատրեմ, որ այդ կինը չի խոսում։ Որ չենք կարող այսպես նստել, լուր նայել իրար, ձեզ հետաքրքիր չի լինի։ Չի խոսում մարդը, հարց ես տալիս, չի կարող պատասխանել, կամ էլ ուղղակի հավես չունի խոսելու, բայց չէ՞ որ դու պիտի լցնես եթերը խոսքով, ստիպված քեզ վրա ես վերցնում այդ պարտականությունը։ Չէլի հեռուստադիտողներ, որ ուրشادիր լինեք, կնկատեք, երբ որ հյուրը հետաքրքիր է խոսում, մեր ծպտունը դուրս չի գալիս, ծպտունը, բայց երբ որ չէ, ապա մեր պարտականությունն է ինչ որ ձեզ զբաղեցնել ձեզ։ Երբեմն շատ եք միջամտում, հայցում ենք ձեր ներողամատությունը։ Իսկ Շվեդիայում արքայադուստր է ծնվել, թակավորությունում ուրախ են եւ երջանիկ։ Այսօր մեր ուտեստել կնվիրեն արքայադստերը։ Շվեդիայի թակավոր Կարլ Գուստավ
16-րդի եւ Սիլվիա Թակուհու դուստրը, Մադլենը եւ ամերիկացի ֆինանսիստ Քրիստոֆեր Օնիլը Նյու Յորքում 5-7 օրը տեղի ժամանակով 22:41-ին դուստրեն ունեցել այս մասին հաղորդում է Ռիա Նովոստին արքայական ընտանիքի ավանդույթի համաձայն ուրբաթ օրը երեկոյան հրավառություն է սպասվում, այսինքն արդեն եղել է այդ հրավառությունը եւ թակավորությունում նշել են արքայադստեր ծնունդը, պատկերացնում ես մեր ժամանակներում, երբ որ շատ աղջիկներ հեքիաթներում կամ իրենց պատկերացրած երազներում են, հա, արքայադստեր դեռ պահպանվել են, այո, երկրներ, որտեղ իրականում ծնվում են արքայադստեր եւ արքայազներ, բարեկամներ։ Դե ձեր գերազանցություն։ Գնանք ընդդեմ։ Առաջարկում եմ մոտենալ արտավազդին։ Մի քիչ համեղ դարձնել մեր կյանքը։ Լավ, քանի րոպեների ընթացքում եւ հետո կվերադառնանք այսօր հետաքրքիր հյուրերին, ենք ունենալու այսօր լավ երաշխություն, ենք շարունակելու նսել գնացինք առաջ, տեսնենք ինչ է պատրաստել արտավազդը Չերի լոլիկները, ինձ կանչում են դրանք ամենահամեղն են ինձ համար այս պահին, այսպես տեստում եմ, դեռ չգիտեմ ինչ է, բայց միայն դրանց համար արժե այնտեղ մոտենալ։ Իսկ հիմա դուք ծանոթացեք եղանակի տեսությանը։ Ավմի մոնտաժնիկի Լավ, լավ պարում, չէ՞ արտավազդը ցանկացած երկիտակ է, այսպես լավի սովորել ենք։ Քեզ թվում է հիմա այսպես։ Այսպես պետք է անի, հետո այսպես, հետո այսպես։ Ամենանա։ Մենք էստեղ ենք, բարեկամներ, երեք ֆրանսիացի եղբորս հետ հանդիպել ենք։ Առաջ անգամ դու հասցրեցիր չերիները տապակել կարտոֆիլի հետ, հիշում ես այն օրը։ Պարզում է նրանք այդտեղ այդ վաղուց են անում, այսպես չերիները նույնպես տապակվում է լավ համեղ դեթի մեջ ուտում են։ Ինչի արդյունքում գնում են քո մասին են պատմում արտավաստ։ Որտեղ։ Եվ այսպես բարեկամներ պատմեմ ինչ են պատրաստել։ Մեծ հաճույքով։ Տապակեցինք սունկը խոզապուխտը, ավելացրեցինք չերի լոլիկը եւ մի փոքր բալզամիկ քացախարեցինք։ Այդ տապակվելու ընթացքում որ սունկը արդեն պատրաստ է եւ խոզապուխտը լոլիկը տապակվում է։ Տասավորեցինք ափսի այսպես։ Մինչ այդ լավ աշկար չէ ներքևում ափսի։ Լավ աշի, լավ, որտեվ հյութեր են։ Հյութալի աղցաներ, որ այդպես հավաքվի լավ աշի մեջ, կարծում եմ հետո այդ լավ աշի համար կռիվան ենք այստեղ։ Քչերը կլինեն, ովքեր ասում են ես այդ լավ աշը չեմ ուզում։ Լավ աշը կուտի նաղաշը։ Եվ կտրատում ենք զեյթունը, ընկույզը, սխտորը, հավանգի մեջ ծեծում ենք կանաչիով եւ աղով, ավելացնում ենք ձետ եւ քացախ։ Շատ նման է արտակին տեսքից։ Աշտարակ սոուսին։ Արտավազդը արդեն հոգնել է, ամեն օր այդպեսի օր չկա, ոչ որ մեկը այստեղ մուտք չգործի չասնի։ Այդ աշտարակ սոուսը ինչպես է իր պատրաստում։ Հիմա որոշել ենք խնդրենք, որ արտավազդը թղթի վրա գրի, փակցնի սառնարանը։ Որ էլ իրեն հենց հասնեն, ինքը այսպես լուրում ու ձեռքով ցույց տա։ Իդեպ սա աշտարակ սոուսը չէ։ Ես առաջարկում եմ ուղակի կապչունի զեյթունի հետ, պայքարում եմ արտավազդի հետ, աշտարակն ու արտաշատը շատ մարդիկ միշտ խառնում են, չգիտեմ շատ մարդիկ։ Աշտարակ սոուսը դումն աշտարակ սոուս։ Սա արտաշատ սոուս։ Ոչ, քիլիկյա սոուս։ Նոյեմբերին էի գնալու հոկտեմբերյան, թե հոկտեմբերին նոյեմբերյան, չեմ հիշում։ Այ, իսկ էս մածունից ինչ ես պատրաստել։ Եվ խառնելով համած մածունը այդ քիլիկյա սոուսի հետ, ահա, այսպես ձևավոր լսրեցինք ափսի մեջ, հացը դասավորեցինք եւ ահա աղցանը պատրաստ է։ Չարաշալու եք իմ համբերությունը։ Ափսեներ։ Ափսեները որտեղ են ասում։ Ո՞վ է մեզ մոտ ափսեները բերում։ Ես։ Ես իհարկե ես։ Այսպես նրանք չարաշահում էին, փորձում էին։ Մենք վերջում սեվի բար։ Ես էլ իմ կամքի ուժն էի փորձաշում։ Վերջում բալզամիկ մի բան։ Ինչքան խելոք կնստեմ։ Ահա։ Ինչքան խելոք կնստես ուսին։ Ստացի, տես, մինչև վերջ դիմացա, կեց եմ ես։ Սիրում եմ ինձ, որ ուզում եմ դիմանում։ Դիմաշենկոն ինչքան խելոք նստեց։ Դե այդքան խելոք չես նստել։ Լուսինեն էլ կնստի, ինչ է եղել։ Դիմաց։ Ինչպես։ Ես ուղղակի այս քո սոուսները սխտորեմ։ Քեզ մենակ սոուսի համար կարելի է տուն տանել։ Հորտովս ջան, սոուսները չի դիմանում քանին։ Տեղում վերջանում են։ Տուն տանելու տղա։ Որտեղ նայեք, սա նա պատրաստել էր երկար պահելու համար, բայց ինչ իմանաս տղան, որ մեծ մասը կհայտնվի իմ ափսեի։ Չէ, լոլիկ էր, չէ՞։ Ես լոլիկի մեծ ֆանատ եմ, հատկապես չերի։ Պաս, պաս, պաս։ Ես սնկի։
Դուք մեզ նախանձում եք, բարեկամներ, մի նախանձեք։ Այս զանգահարեք մեզ։ Պատրաստ եք եւ բաց մի թողեք ոչ մի եթեր։ Մենք երբեք չենք պատրաստում ճոխ ուտեստներ, որոնց համար անհրաժեշտ են թանկարժեք մթերքներ մեծ քանակությամբ։ Արտավազդը մոգնում ստեղծում է հնարավորություն ամենաքիչ մթերքների առկայությամբ ձեզ ներկայացնել ամենահամեղ ուտեստները։ Գնացինք առաջ։ Ինչպեսի գովազդ է։ Այսա դու այս սոուսը խառնել ես ուղակի մածնի հետ։ Այո։ Ինչ հետաքրքիր է ստացվել։ Ես ասում եմ, արտավազդի սոուսները կարող ես գիրք գրել։ Հնարավոր է։ Ես օրինակ սոուսները պատրաստում եմ սովորաբար մայոնեզից, թթվասերից, մածնով, մտկովս չերանց է, բացի սխտոր մածունից ինչ որ ման պատրաստել։ Բարեկամներ, շատ նուրբ զգացվում են բոլոր համերը, հատկապես սոուսից։ Նույն ձիթապտղի համն է զգացվում, խառնվելով, հա, մածունի հետ, պոպոկի համը։ Մի խոսքով յուրահատուկ երանգներ է տալիս։ Խոհանոցը վաղուց արդեն վերածվել է ստեղծագործելու վայրի, եթե դուք մի փոքր այդպես եք մոտենում։ Եթե սովորական փլավ, կարտոֆիլ, ձվածեղ եւ այլն դու չես կարողանում հասկանալ արտահայտությունը, ինչ է նշանակում ստեղծագործել, ինչ է նշանակում տարբեր համեր համարձակորեն միացնել ու ստանալ այսպիսի գեղեցիկ բան։ Բարի ախորժակ բոլորին, ովքեր մեզ հետ միասին հիմա մտածեցին ու գոնե նման մի բան կպատրաստեն, գոնե սոուսը պատրաստեք, ձեռքի տակ ունեցեք, ցանկացած այլ ուտեստ ավելի համեղ կլինի։ Ապրել ճիշտ ես դու։ Когда я ем, я глухнем։ Դե ուրեմն, եթե դու չես խոսելու, արտավազդը ուտում է, չի խոսելու, ես էլ դու շարունակ ես խոսելու։ Մարդ եմ վերջի վերջո, ես էլ եմ ուզում ուտել, առավելևս երբ որ այդքան գեղեցիկ չեմ ուտում։ Անջատեք ձեր սխացիկները, փակում ենք եթերը, իհարկե կատակ եմ արում, շնորհակալ ենք ծրագիրը, Արմինե Գրիգորյանը, բոլոր նրանց համար, ովքեր հիմա չեն ուտում եւ պատրաստ են մարմնամարզություն անել, հրավիրում է իր խորհուրդները լսել։ Համաձայն եք։ Գնացինք առաջ։ Գնացինք մարզ։ Բարեկամներ, վերադարձանք, ուղիղ եթերը շարունակվում է, ողջունում ենք մեր բոլոր հերոստատողներին նորից եւ ծրագրի այս հատվածում արդեն հյուրասրահն է։ Արարատից Եվրոպա ֆիլմաշար ստեղծվում է եւ Արարատից Եվրոպա առաջին ֆիլմը արդեն իրողություն է, հիմա երկրորդ ֆիլմն է նախապատրաստվում, նախնյաց մոռացված հայրենիք վերնագրով։ Այսօր մեր հյուրերն են ֆիլմաշարի հեղինակ Արսեն Հակոբյանը, բարև ձեզ, եւ հայագետ Համլետ Մարտիրոսյանը, բարև ձեզ։ Բարի լույս, ուրախ ենք ձեզ տեսնել, առաջին անգամը չէ որ հանդիպում ենք Արարատից Եվրոպա, նույնիսկ 1-2 տարի առաջ հասցրեցինք քննարկել մեր եթերում։ Եվ հիմա փաստորեն ունենք նաև ինտերնետային կայք, որտեղ ֆիլմի բոլոր մանրամասնությունները, ֆիլմի դրվագներ, ամեն ինչ կարող է հեռուստադիտողը դիտել։ Բայց մինչ այդ ամենին անդրադառնալը, հետաքրքիր է, ինչ է տալիս մեզ այս ամենը, այսինքն այս ուսումնասիրությունները, բոլոր տեսակի աշխարհի ընդհանուր մասշտաբով մակարդակով վերցրած հայ մարդու դերը, կարևորությունը ընդգծելը, ինչով կարող է մեր ապագայի համար այսպես խնդան հանդիսանալ, ինչ եք մտածում այդ մասին։ Ուզում եմ հիշել Ռաֆու խոսքերը, որ ասում է, ով չի ճանաչում իր հայրենիքը, չի կարող սիրել այն։ Նախ առաջին հերթին դա տալիս է մեզ ճանաչել ինքներս մեզ, եւ երկրորդ արդեն աշխարհին ճանաչեցնել հայ ազգին։ Լավ, կարճ եւ կոնկրետ ամփոփ, դուք ինչ կարծիք եք որպես հայագետ, այո, ուսումնասիրում եք ձեր կյանքի այս մեծ հատվածը, նվիրել եք հայագիտության ուսումնասիրմանը, տարբեր միստիկ երևույթների, ժայռապատկերներից սկսած մինչև, չգիտեմ, ամեն ինչ, ինչ որ կապված է հայ ժողովրդի հին լինելը ապացուցող երևույթների հետ։ Գիտեք, կարելի է զուգահեռ անցկացնել անհատի եւ ազգի միջեւ, որպես կենթանի օրգանիզմ։ Եթե անհատը մոռանա իր անցած կյանքի հիշողությունը, նա կորցնում է իր եսը, իր էությունը, նա չգիտի ինքը ով է, եւ ըստ այդմ չգիտի ինքը ինչ կարող է անել, ինչ պիտի անի, ինչպես պիտի շարժվի, նույն ձևի ազգի պարագայում է։ Եթե ազգը կորցնում է իր հիշողությունը, նա նույն վարմունքն է ցուցադրում, ինչպես անհատը, եւ այդ պարագայում շատ կարեւոր է անցած կյանքի հիշողությունը վերականգնել, այլ կերպ ասած, բացահայտել պատմությունը, սկսած հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը, որովհետև եթե անցյալը չգիտես, դու չգիտես ուր ես գնալու եւ ինչու ես գնալու։ Եվ այդ առումով շատ է կարևորվում ազգի պատմության իմացությունը։ Այսօր մեր ունեցած խնդիրները եւ տարբեր ժամանակներում ունեցած մեր խնդիրները կարելի է կապել նրա հետ, որ մենք մեր ինքնությունը
մենք ասելով տարբեր ժամանակներում տարբեր հատվածներ մեր ժողովրդի այդ ինքնությունից հեռու է եղել, այսինքն ինքն իրեն ճանաչելու խնդիրն է ունեցել եւ դա խոչընդոտ է եղել շատ հարցերում ու մենք նկատել ենք այդ խոչընդոտը։ Իհարկե, ցավոք սրտի մենք պատմությանը նայում ենք որպես փաստեր եւ թվեր, բայց ոչ թե դաս քաղելու աղբյուր։ Եթե մենք կարողանանք ժամանակին ճիշտ գնահատենք մեր պատմության այդ երևույթները, բնականաբար դա մեզ կօգնի նաև ապագայում էլ ճիշտ քայլերի դիմել։ Իսկ քանի որ մենք պատմությանը նայում ենք միայն փաստերի եւ թվերի, դա բնականաբար մեզ չի օգնում։ Ինչ ուսումնասիրություններ արեցիք Արարատից Եվրոպա ֆիլմը ստեղծելու ընթացքում, ինչ արդյոք եղան սենսացիոն բացահայտումներ եւ արդյոք եղան թեմաներ, որոնք չեն քննարկվել մինչ այդ։ Նախնյաս մոռացված հայրենիք ֆիլմի թե երկու ֆիլմերի արդյունքում առաջին ֆիլմին ժամանակ ուսումնասիրություններ արեցինք եվրոպական մի շարք երկրներում, բնականաբար եթե կարելի ասել սենսացիոն, դա Լեոնարդո Դա Վինչի հայկական նամակներն էր եւ հայ սրբերի արկայությունը Եվրոպայում սկսած 3-րդ դարից մինչեւ 12-րդ դարի այդ տարածքում հիշատակվում է մի քանի հայ սրբեր, որոնք սրբացվել են եվրոպական տարբեր երկրներում, եւ նաեւ կենտրոնագմբեթ եկեղեցաշինության ստեղծումը Հայաստանում եւ դրա տարածումը Եվրոպայում։ Դա էր, իսկ նոր ֆիլմը արդեն սկսվում է ժայռապատկերներից եւ գալի հասնում ենք մինչեւ ժայռապատկեր Շումեր, Եգիպտոս եւ հասնում ենք եվրոպական մի շարք ազգերի, եթե հիշում եք առաջին ֆիլմը ավարտում էր, որ եվրոպական որոշ ազգերի էպոսներում գրված է նրանց հայկական ցակման մասին։ Այսինքն դեռ այն ժամանակ գաղափար կար, որ պետք է շարունակվի ֆիլմը։ Եվ գալի հասնում ենք չէ բավարներին, բրիտներին եւ բասկերի հայկական ցակման մասին, բայց փաստերով արդեն։ Ֆիլմում եւ գենետիկներ, եւ լեզվաբաններ, եւ էպոսներ, այսինքն այդ ամեն ինչը համախմբում ենք միտեղ եւ դառնում է մեկ ամբողջություն, որը մեկը մյուսին լրացնում է։ Մենք ունենք հնարավորություն դիտելու այժմ կադրեր Նախնյաց մոռացված հայրենիքի հետ կապված անոնսն է, հա։ Եկեք դիտենք, մեր հեռուստատողներին առաջարկենք ու հետո վերադառնանք տաղավար, խնդրեմ։ Բավական հետաքրքիր անոնս էր եւ ստիպում է անհամբերությամբ սպասել ֆիլմի աշխատանքը։ Ֆիլմը դեռ ավարտված չէ, այսինքն։ Ֆիլմը դեռ չենք սկսել նկարահանումներ նույնիսկ, պարզապես հիմա սցենարի վրա ենք աշխատում եւ ուսումնասիրություններ ենք անում, որպեսզի հետագայում շատ քիչ հարցեր լինի, հարցերի պատասխանենք ֆիլմից հետո։ Իսկ ինչ է ձեզ անհրաժեշտ ֆիլմը նկարահանելու համար։ Նախ ընդհանրապես սկզբից տեղեկություն ֆիլմ նկարելու համար եւ հետո ձեր մտածածը եւ հետո գումար, որպեսզի կարողանանք իրականության նկատում ենք, որ այս հաղորդման ընթացքում պետք է զրուցենք տարբեր ոլորտի մասնագետների հետ, պահանջ կլինի նաեւ արտերկիր մեկնելու, տեղում նկարահանումներ անցկացնելու ուսումնասիրությունների համար։ Բավական ծավալուն աշխատանք է, պետական ուշադրության ակնկալում եք, թե ոչ։ Նախկին ֆիլմում Հայաստանի մշակույթի նախարարությունն է աջակցել, ֆիլմը նկարահանել ենք Հայ կինոստուդիայի հետ միասին, իսկ Նախնյաս մոռացված ֆիլմում առայժմ միայն Հայաստանի Կրթության եւ գիտության նախարարն է խոստացել որոշակի աջակցություն ցույց տալ ֆինանսական, տեսնենք հետագայում ինչ կլինի։ Այսօր շատ հետաքրքիր է ամբողջ երկրագնդի վրա, թերևս շատ դժվար է գտնել որևէ զտարյուն ազգ, որը ամբողջությամբ պահպանել է իր, ինչպես ասեմ, նախնական վիճակը, գենետիկան, արյունը, լրիվ մաքուր, որտեվ գլոբալիզացիան նոր ենք խոսում այդ մասին, բայց շատ վաղուց է սկսվել եւ արդեն հասցրել են միախառնվել։ Ու պարզա, որ մեծ մասը պահպանվում է այս ազգինը, բայց այնտեղ ինչ-որ խառնուրդներ կան եւ այլն եւ այլն։ Այ արդյոք այս ամենը, այս իրավիճակը չի խանգարում հետ գնալ հենց արմատներին ու ապացուցել, որ դու այս ազգի ներկայացուցիչն ես ամբողջապես մաքուր, ու դու պիտի գնաս առաջ, պիտի գրավես այդ ամբողջը քեզանով, անես, չգիտեմ, այսպեսի ինչ-որ մեկ-մեկ շատ վեհ գաղափարներ են բոլորիս մոտ լինում, բայց հանկարծ պահի տակ կոտրվում ես ու հասկանում ես, որ անիմաստ է ուղղակի, ինչի իմաստում է այսօրվա պայմաններում, այսօրվա իրականության մեջ այդ ամենը բարձրաձայնել անընդհատ։
Որ իրականությունը չի համապատասխանում, իրականությունը իրականին չի էլ համապատասխանում այդ։ Դե նման գործերը հենց արվում են նրա համար, որպեսզի իրականությունը բերվի այն մակարդակին, որը անհրաժեշտ է այդ ձեր ասած երևույթները որպեսզի կայանան։ Ընդ որում դա շատ հին պատմություն ունի։ Այս ինչ որ մենք խոսում ենք կամ ինչ որ մենք անոնսում տեսանք, ասենք շատերը ասում են հայերի սնապարծություն։ Այդ երևույթը կա նաև խանգարող աշխատանքներին հիմնականում, ընդ որում նաև փոխհավաքելու գործում, որտեղ ասում են այս հնարավոր չի տենց բան լինի։ Բայց երբ որ ասեմ այդ երևույթը կար նաև շատ առաջ, օրինակ ասենք 1500 տարի առաջ Եղիշե վարդապետը գրում էր, որ երկու գետով և տապանով մենք բոլորից վեր ենք։ Բերում էր իր ժամանակին հայտնի հիմնավորումները, նկատի ուներ այն, որ արագ բան է, Եփրատն ու Տիգրիսը սկիզբ են առնում Հայաստանից և Նոյի տապանը, այսինքն մարդկության փրկությունը։ Այս այլ է շատ հետաքրքիր, հիմա ոչ Եփրատը, ոչ Տիգրիսը չեն անցնում Հայաստանի տարածքով, այսինքն մենք խոսում ենք մեկ այլ Հայաստանի մասին, մենք չենք խոսում այսօրվա իրականության մասին։ Այո, հենց խնդիրը դրանում է։ Այսինքն որ այն իրականությունը, որը կար ժամանակներ առաջ, ամեն ինչ տարվում է նրան, որպեսզի վերականգնվի այդ իրավիճակը, իսկ որպեսզի իրավիճակը վերականգնվի, պիտի վերականգնվի այն ժամանակվա մարդու մտածողությունը, կերպարը, բարոյականությունը, առաքինությունը։ Եվ աշխատանքները, նման աշխատանքները հիմնականում մի տված են նաև դրան, ոչ միայն ցույց տալ պատմությունը, այլև մտածողության մեջ ինչ-որ բան փոխել, մարդուն դարձնել մի քիչ ավելի առաքինի, որպեսզի չասեն, թե այս սերիալները, որ մենք նկարահանում ցուցադրում ենք, այս ցածրորակ երաժշտությունը, որ մենք հավաքվում ենք, դա հասարակական պահանջ է։ Չէ, մենք վաղուց արդեն փաստ է ու քննարկման ենթական նույնիսկ չէ, որ այդ տարբերակով նրանք կարողացան ազգային ոգին կոտրել մարդու մեջ, դա նախապես հավանաբար պլանավորված։ Մարդու մեջ մարդու ոչնչացնում են։ Եվ այդ երաժշտությունը և այդ սերիալները ոչնչացրեցին մարդու մեջ։ Սա տարբերակ է այդ ոգին արթնացնելու, մարդու կենթանացնելու։ Կամած կամած ժամանակի ընթացքում նման աշխատանքները սկսում են շատանալ, ավելի շատ նման աշխատանքներ են սկսում ստեղծվել, և այս ֆիլմերը հենց նման աշխատանքի միտում ունեն, ինչ որ բան փոխել հասարակության մտածողության մեջ, ընդ որում ոչ միայն ներսի, այլ նաև դրսի արտասահմանում, այլ ազգի մարդկանց մոտ, որոնց նույնպես շատերին ծանոթ է այդ և պատմությունը, և երևույթը, ինչպես որ Արսենը ասեց, ասենք նույնիսկ ազգեր կան եվրոպական, որոնք իրենց ավանդական պատմագիտության մեջ պահել են այդ հիշողությունը, որ իրենք եկել են Հայաստանից, և այդ մարդկանց էլ պիտի վերազարթնել, ընդեղ էլ պիտի նման մի երևույթ տեղի ունենա, նրանց հիշողության մեջ վերազարթնի իրենց ակունքների մասին հիշողությունը։ Եվ ինչպես առաջի ֆիլմներ, այս ֆիլմը ևս պիտի թարգմանվի մի քանի լեզուներով, պլյուս դրան Արսեն աշխատանքների մասին, որ ասես, նաև զուգահեռ աշխատանքներ են տարվում, կապեր են ստեղծվում օտարազգի, եվրոպական, ամերիկյան գիտնականների հետ, ազոտողների հետ, նամակագրությամբ, նախնական համաձայնություն, որպեսզի իրենք, ասենք ֆիլմում արձացվող թեմաների վերաբերյալ կարճ հետազոտություն ներկայացնեն։ Այո, իրենց կարծիքը, տեսակետը, իր կարծիքը հայտնել այդ արդյունքի վերաբերյալ։ Ինչքանով է մեզ պետք այս ամենը, մենք քիչ առաջ քննարկեցինք, ինչքանով է աշխարհը պատրաստ այսօր այս ամենը ընդունել, այն կարգերով, այն իրողությամբ, որ ստեղծել են, իրենց համար ապրում են, ինչ-որ կառույց կա, հա, ընդհանուր, ինչքանով է նրանց պետք այս իրողությունը նորից, արթնացումը նրանց պետք է, թե ոչ։ Կարծում եմ պատրաստ են այդ արդյունքում։ Հետո այսօրվա քաղաքական երևույթները, որ տեղի են ունենում, ասենք հենց նույն Եվրոպայում, դու նկատում ես, որ այդ ազգերի մեջ այդ զարթոնքի ցանկությունը կա վերադառնալ, նրանք էլ են ցանկանում վերադառնալ իրենց ազգային ինքնության։ Այն բացական երևույթները, որը քննարկվում է նաև մեր մոտ Եվրոպայում տեղի ունեցող, որոնք փորձում են պարտադրել մեզ, օրինակի համար ասենք, առաջնային դիրքում չդնելով մարդու պարտականությունը, այլ դնելով իրավունքը, նման երևույթներ նրանք էլ են դրա դեմ ընդվզում,
եւ բազմաթիվ դեպքեր կան, երբ որ ասենք նույն Ֆրանսիայում, Գերմանիայում կամ ասենք Իտալիայում, Հայաստանում տեղի ունենում նման երևույթներ։ Միգուցե ծայրահեղ երևույթ, բայց ասենք Նորվեգիայի Բրեյվիկի գործողությունը դրա մի ծայրահեղ ցուցադրումն էր։ Կան դա, օրինակ ֆրանսիացիները ցանկանում են վերադառնալ իրենց ազգային ինքնությանը, դա պարզ երևում է։ Ամբողջ Եվրոպան լցված է։ Բայց նրանք չափազանց խճճվել են, նրանք արդեն հազիվ թե կարողանան խաղաղ պայմաններում վերադառնալ իրենց։ Եվ հետո կարծում եմ թող ամպագորգոր չհնչի, բայց այնուամենայնիվ աստվածային նախախնամությամբ մենք ունենք առաքելություն։ Եվ այս ֆիլմը պիտի լինի այդ առաքելության իրականացման մի ինչ-որ մի արվակ։ Որն է առաքելություն, այ հենց օգնել, որպեսզի նրանք արթնանան, օգնել, որպեսզի վերադառնան իրենց։ Բայց երևի առաջին հերթին պետք է օգնել, որ մենք արթնանանք։ Մենք արթնանանք։ Իհարկե, դրա մասին խոսեցինք, առաջինը մենք։ Մենք պետք է ճանաչենք։ Ու շատ շեշտը պետք է դրվի, որովհետև այն ամենը, ինչ որ այսօր կատարվում է մեր երկրում, զուտի նկատի ունեմ ինտելեկտուալ մակարդակի, չգիտեմ, բարոյականության, բարոյահոգեբանության, աշխարհայացքի մակարդակով, ես երբևէ մտածում եմ, որ երևի Աստված է պահում այս երկիրը, որտեղ այսպիսի ագրեսիայով, չարությամբ, տարակարծությունով լցված երկիրը, մասից կախված մի բան է, արագ կարելի այն վերացնել։ Հրաշքով է պահում։ Ես ինչու եմ ասում, Աստվածային առաքելություն ունենք, որովհետև այստեղ այո, որ մտածում ես իր ազգացման process-ը, երբ որ նոր էր սկսել, այդ ազգացման process-ը սկսվեց Հայաստանում։ Հայերը ստեղծեցին քաղաքակրթական բոլոր արժեքները, երկրագործություն, անասնապահություն, չգիտեմ, գիր, աստվածապաշտություն, դրանց հարակից արհեսներ եւ այլն եւ տարածեցին։ Այդ պատմությունը մի շարք բաներ վերագրում է շումերներին, օրինակ։ Ոչ, հենց շումերների ստեղծումը, գրի ստեղծումը, ամեն ինչը շատ հետաքրքիր է։ Շումերը եւ Եգիպտոսը իրենք միանգամից ստեղծված քաղաքակրթություններ են։ Իրենք իրենց տարածքում ճունեն զարգացման փուլերի հետքերը։ Պատրաստի եկել ընդեղ դա հիմնելը։ Իսկ թե որտեղից են եկել։ Իրենք ասում են, որ մենք եկել ենք այսինչ տեղից։ Հիմա խնդիրը դրանում է, ֆիլմում նաև այդ հարցերը պետք է քննարկվեն եւ հենց դրսի գիտնականների կարծիքները դրա վերաբերյալ մենք պետք է ստանանք։ Եվ ինչ է ասում, այդ ազգացման process-ը, երբ որ մենք սկսում ենք, փաստորեն մենք սկսեցինք, առաջինը մենք ստեղծեցինք, եթե ազգի սահմանման տեսանկյունից մոտենանք, առաջին ազգի կայացումը, գոյացումը եղել է հայկական լեռնաշխարհում։ Հետո, երբ որ Հայաստանից քաղաքակրթական արժեքները տարածվեցին դեպի Եվրոպա եւ Ասիա, նրանց մոտ էլ ստեղծվեց այդ բաղադրիչները, որպեսի տեղում նրանք կարողանան ստեղծել իրենց ազգայինը, իրենց ազգը։ Ցեղերը դառնում են ազգ։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ժամանակի ընթացքում շատ ազգեր վերացել են, չկան հիմա նույն հին եգիպտացիներ, նույն շումեր կոչեցողներ, ասորեստանցիներ, խեթեր եւ այլ եւ այլ։ Բայց այդ ամբողջ առանցքով մենք դենք կանք ժամանակի մեջ միշտ կանք։ Այդ որ դու ասում ես, Աստծո պահպանածը, դրա մեջ իսկապես ինչ որ իմաստ պիտի լինի։ Հենց այս իմաստով էլ փորձենք եզրափակել մեր այսօրվա հետաքրքիր հանդիպումը ու սպասենք հորդորենք բոլոր հերոստալիքներին ու բոլոր կառույցներին, որոնք անհաշվելի գումարներ են տրամադրում ազգակայքայ քայքայման գործընթացի պաստող սերիալներին, տեսահոլովակներին, երաժշտության, ռադիոկայանների բացմանը, այ եթե այդ գումարի մի փոքրիկ մասնիկը դուք տրամադրեք այնպիսի մարդկանց, ովքեր այսպիսի վեհ գործով են զբաղված, եւ ձեր եթերները լցնեք այսպիսի հետաքրքիր հերոստա ֆիլմաշարերով, ապա ես կարծում եմ կշահեք դուք, կշահի պետությունը, կշահի ժողովուրդը եւ ի վերջո կշահի մոլորակը։ Խնդրում եմ մտածել այս մասին ու կապվել մեր հյուրերի հետ։ Մեր առաջին նպատակը, ինչպես հյուրերը խոսեցին, արտնաստել մեր ինքնությունը, հա, որովհետեւ մենք այստեղ շատ խնդիրներ ունենք, հայ մարդը իր մեջ ունի արտնացման կարիք ու խնդիրներ, եւ մենք համոզված ենք, որ համատեղելով մեր ժամանակը։ Մենք քանի ժամանակ ունենք, մի հարց միայն, ձեզ այդ կապի միջոցը կայքն է, ամենատարածված կապը։ Կայքի հասցեն, ասեք, որ քսի կարողանա։ Կայքի հասցեն ararat.europe.wix.com Wix.com Wix, այո։
եւ Flash Ararat Europe։ Եթե Google-ով էլ փնտրեն, Google-ով, Facebook-ով կարող են նաեւ Շնորհակալություն մեր հյուրերին Արսեն Հակոբյանը եւ Համլետ Մարտիրոսյանն են մեր հյուրերը։ Ձեզ հաճելի օր, մեր հեռուստատողներին հաճելի հանգստյան օրեր։ Հանդիպելու ենք արդեն երկու շաբթի։ Ցտեսություն։